Պարոն Ղազարյան, 3 Գերեգոյան ազգային ժողովի մոտակայքում դարպասների առջև բազմահազարանոց հանրահավաք էր, ինքնաբուխ հանրահավաք էր, մարդիկ հավաքված էին մինչև գիշերվա հազարը, բայց փաստորեն պարզվեց որևէ այսպես գործողություն, հա, որպես այդպիսին տեղի չունենալով գնացել էին, ծրվել էր հանրահավաքը և հիմա օդում կախված մեղադրանք կա, թե այդ լարումը, այդ ցասումը ինչու երեկվա գնաց անցավ կորավ, ինչ տեղի ունեցավ։ Ինչո՞ւ ասում որ կորել է, ի՞նչ կորելու մասին է խոսքը։ Այսինքն եթե մարդիկ հանրահավաքի եկել են, պիտի հանրահավաքից նաև գնան։ Մարդիկ ոչ են եկել որ ամիսներով մնան ստեղ, բայց այդ մարդիկ գոյություն ունեն, այդ մարդիկ հիմա էլ կարան գան ստեղ։ Եվ վստահ եմ գալու են, այսինքն գործընթացը շարունակվում է եւ երեկվա հանրահավաքը չնայած իր ինքնաբուխ լինելուն, նաեւ դրանով պայմանավորված անկազմակերպ լինելուն, ինքը կարևոր խնդիրներ է լուծել, առաջնորդ չունենալուն, կազմակերպիչ չունենալուն, խնդիրներ է լուծել, այդ հանրահավաքից հետո դու մարտերը դադարել են։ Այդ հանրահավաքից հետո Նիկոլ Փաշինյանը հետ է կապում, որ դարտերը դադարել են։ Նիկոլ Փաշինյանը հրաժարվել է իր մտադրությունից, մի քանի ժամ առաջ ազգային ժողովում հայտարարեց, որ ինքը պատրաստ է փաստաթուղթ ստորագրել, հանրահավաքի ժամանակ գրեց, որ ինքը ոչ մի փաստաթուղթ չի ստորագրելու, տես փաստաթուղթ գոյություն չունի, մանիպուլյացիաներ են։ Ստահեք նրա այդ հայտարարությունների մեջ, որ չի ստորագրելու։ Ամեն դեպքում ինքը գնաց, այսինքն հրաժարվեց, հետքալ կատարեց։ Հիմա այս պահին նա պիտի լիներ Սամարկանդում։ Հանրահավաքի ժամանակ որոշում կայացվեց այդ որ ներքաղաքական իրադարձություններով պայմանավորված չեղարկվել է իր այցը։ Պատկերացնում եք այդ հանրահավաքը շուտ ներ ինքը օգոստոսի 31-ին չգնար Բրյուսել։ Չէր լինի այս պատերազմը։ Այսինքն իր այնտեղ գնալով խափանելը նաև դա է բերել։ Երկու անգամ կառավարության նիստի օր ու ժամ են փոխել։ Այսօր պետք է առավոտը ժամը 11-ին կառավարության նիստ լներ։ Փոխեցին ժամը 3-ին, հիմա էլ փոխել են վաղը ժամը 7-ին պայմանավորում փոփոխություն։ Նորմալ է մեզ ամեն ինչը, որովհետև իրանք անհանգստություն են, որ այդ հանրավակ կարա տեղափոխվի նաև կառավարության շենքի մոտ։ Որովհետև մարդկանց ցասում է, խոսքը չի վերացել։ Երեկվա մարդիկ չեն վերացել։ Այդ մարդիկ գոյություն են դեռ ավելին։ Նորանոր մարդիկ են ավելանալու, ես վստահ եմ այսօր։ Եվ հիմա շատ լավ կլինի, որ հենց այս ժամին կան, որովհետև եթե երեքսեղ հավաքվել էինք դատարկ ազգային ժողովի շենքի դիմաց եւ ընկած քպեական էինք մանգալ իրանց հասցեներով, տներով, որ բերենք ազգային ժողով, հիմա իրանք ստեղ են։ Դե հիմա կա այն մեղադրանքը, որ գուցե պետք էր մնալ առավոտյան չթողնել, որ նրանք գործեն։ Չէ, ասենք հիմա գիշերը մարդիկ, ասենք հազարավոր մարդիկ են, ընտանիքներ ունեն, ոչ գիշերը փողոցում մնալ այդ խնդիրը չի լուծում, կարելի է գնալ ու նորից գալ, այսինքն այդ մարդիկ, որ գնում են, չեն վերանում, չեն հիաստափվում, չէ՞ որ այդ տրամադրությունները ամեն ինչը կա եւ այդ գործընթացը որ հենց այս պահին էլ այդ երեկվա նույն ցասումը կարող է լինել այստեղ։ Ոչ, ես վստահ եմ, որ այս պահին ավելի շատ է լինելու։ Երեկվա հանրահավաքը ոգևորելու է շատ մարդկանց, որ այսօր միանան էս ամեն ինչին, ի՞նչ է փոխը մարդկանց տրամադրությունների մեջ։ Հստակորակարգ ժամ, երբ պետք է լինեն։ Ոչ, էլ ինքնաբուխ ալում, նորից եմ, էս ամեն ինչի կազմակերպման յուրաքանչյուր քաղաքացի է, ամեն մարդ, երեկ ես տանն եմ եղել, ինձ ասել են, որ ժողովուրդը նորից հավաքվում են, վերկացել են կնոջս հետ, եկել ենք ստեղ, ուտեց ամեն մարդ այդ որոշումը կայացրել է։ Նույնիսկ նայեք, ոչ տեխնիկական միջոց կար, ոչ բարձրախոս կար, ոչ բեմ կար, այդ ամեն ինչ ընթացս է կազմակերպել։ Հանրահավաքի ընթացքում համենայն դեպս կան մի քանի լիդերներ, որ առաջնորդում են շարժումը, հանրահավաքը, ինչու չի որոշվում, որ հենց այդ մարդիկ որոշեն որտեղ, որ ժամին, հիմա շուտով ազգային ժողովի նիստն էլ կավարտվի, պատգամավորները էլի կգնան իրենց տներով, կազմակերպչական հարցեր ինչու չեն կատարվում։ Ինչ, դա իհարկե այդ իմաստով թերություն է, պարզ է, որ եթե էլի կազմակերպիչը, առաջնորդը, որոշում կայացնողը պատասխանատուն, դա ավելի ուղղորդված է դարձնում, ավելի կազմակերպված է դա, բայց կարող է մի կողմից էլ դա առավելություն է, որովհետև եթե մինչև հիմա մարդիկ հանրահավաքներին ձեռնպահ են գնում, որովհետև այդ առաջնորդող ուժերը, գործիչները, կոնկրետ քաղաքական ուժերի ներկայացուցիչները, նրանց հետ կապված ինչ-որ պատկերացումներ ունեն, հիմա մարդիկ տեսնում են, որ այդ քաղաքական կաշկանդվածության սահմանապակումների բան չկա, բայց կարծում եմ, որ արդեն գոյություն ունեցող հանրահավաքները լավ կլինի, որ քաղաքական ուժերը, փորձառություն ունեցող քաղաքական գործիչները, այս դեպքում հանրահավաք կազմակերպելու փորձառություն ունեցողները որոշակի պատասխանատվությամբ գործընթաց առաջնորդելի մարդկանց ցանկությամբ։ Պարզահարավակի մասնակիցներն իրենք են իրենց պահանջները այդ պահին ձևակերպում, առաջադրում, բայց կազմակերպման իմաստով լավ կլինի, որ առաջնորդողներ լինեն։ Մեղադրանք է հնչում, որ դուք բռնության կոչեր էիք այստեղ հնչեցնում, գնան
տներիդ դուք չէ, շարժման մյուս մասնակիցները այստեղ հավաքված են։ Ասել են գնանք մարդկանց իրենց տներից։ Դա բռնության կոչ են դիտարկում իշխանականները։ Ինչո՞վ, ինչո՞վ, եթե ասում ես գնում, եթե օրինակ մարդը ասում է գնանք պատգամավորներին իրանց տնից հրավիրեն գան ազգային, ընդ որում մինչև ասել եմ, մենք ասում ենք այստեղ բոլորիդ կանչում ենք, հրավիրում ենք եկեք կամավոր, եկեք ձեր պարտականությունները կատարեք, դուք ազգային ժողովի պատգամավոր եք, սա խորհրդանական երկիր է, եկեք մեր հասարակության համար կենսական խնդիրները քննարկեք։ Ժամանակ են տալի, ասում են քաղաքի մեջ կեսը կենտրոնում են ապրում, ասենք ոդկով կարային գային ազգային ժողով, հիմա եթե չեն գալի, ասում են գնանք իրանց տներից, հայտնենք, որ դա անհրաժեշտություն է, ալնեն գան, ինչ կա դրա մեջ բռնությունը, որ նա ծեծել են, սպանել են այդ մարդկանց, ինչ են արել, ոչ են ասել գնանք պատգամավորներին իրանց տան մեջ սպանենք, գնանք պատգամավորներին, տես բան ով ասել, ոչ մեկը չի ասել, գնանք տներից բերենք իրանց աշխատավայր աշխատեն։ Ինչ ասենք, որ ես օրինակ մասնավոր հիմնարկում աշխատել եմ, գիշերը ժամ 2-ին զանգել են, ասել են հերարի գործի տեղ գործ կա, բռնություն են գործադրել վրա, աշխատանքային պարտականություն ես, անհրաժեշտություն առաջացրել, գիշերը աշխատել կանչում են, ինչ կա դրա մեջ։ Ինչպես եք տեսնում ելքը, պան Ղազարյան։ Ելքը դե պարզ է, ինքը պետք է մեկ օր շուտ ինքը հեռացվի այդ իշխանությունից։ Երեք ասում էին հիմա, հիմա, հիմա։ Այո, էդի այսօր էլ ըստ երևույթին կհնչեն հիմա։ Հիմա այդպես միջև երբ։ Հիմա ասում եմ ձեզ, ցանկացած պահի դա պետք է լինի, ուշացնելը չի կարելի։ Հիմա Իրան իշխանությունը ձեռնասպան էս պահին, փաստացի երկու հնարավորություն կա, որտեղ երրորդը վերացավ, որտեղ այսօր իրավականը դարձավ գլխավոր դատախազ, այսինքն իրավական ճանապարհով իշխանությունը ձեռնասնել արդեն անիրատեսական է լրիվ, մնացել է երկու ճանապարհ՝ հրաժարական եւ անվստահություն հայտնելու գործընթաց։ Դա կարծես մեկնարկել է, ինչ դա ինչ կունենա։ Դա դեռ չի մեկնարկել։ Վարչապետի Թեկնածուի հարց է քննարկում։ Պատգամավորների կողմից իմպիչմենթ հայտնելու գործընթաց։ Չի սկսել դեռ։ Պատգամավորները երեք ստորագրություններ հրապարակեցին, որը ըստ էության իրենց ազնիվ նպատակադրումներ, որ իրենք պատրաստ են այդ գործընթացը անելու, այսինքն ոչ թե իրենք գործընթացն են սկսել, այլ հայտնեցին գրավոր ստորագրելով, որ պատրաստ են ցանկացած պահի այդ գործընթացը սկսելու, որովհետև ինձ չկա վարչապետի Թեկնածու, դա կարևոր ֆակտոր է։ Վարչապետի Թեկնածուի արկայությունը պայման է, որ գործընթացը համարվի անվստահություն հայտնելու, քանի իրանք վարչապետի անուն չեն հրապարակել, դա ոչ թե իրանք սկսել են վարչապետի։ Ասում են այստեղ պիտի որոշվի ով է Թեկնածու։ Հիմա ասում եմ, որ ձեր անունն էր շրջանառում հենց։ Ես իմ անունը ինքս եմ շրջանառել, որպես ամենավերջին տարբերակ։ Հիմա եթե եկե հասել են ամենավերջին, արդեն լավ չի, որովհետև մինչև ինձ ազնել, ասում են բազմաթիվ ուրիշ գործիչներ կան, քննարկեք, դա էլ պատգամավորներն են։ Դա վատի ժամանակն է, թե հասկանալի։ Հիմա ասում եմ, եթե ասել եք ամենավերջին, առաջադրեք, ինչ անեմ, ես դրանից չեմ հրաժարվում, որպեսզի այդ գործընթացը դրա պատճառով չկանգնի, բայց ես ասում եմ, մի կենտրոնացեք իմ անձի վրա, իմ Թեկնածության վրա, հազարավոր այլ մարդիկ կարան լինեն, ինձ դիտարկեք ամենավերջի տողը։ Հիմա այդ իրանց ամեն դեպքում դա պատգամավորները պիտի որոշեն, նախաձեռնության հեղինակները։ Երեկվա դրությամբ դեռևս այդ նախաձեռնություն անվստահության չի եղել, բայց եղել է երկու խմբակցությունների պատգամավորների ազնիվ մտադրությունը գրավոր հաստատած իրանց ստորագրություններով, որ ցանկացած պահի դրանք ավելացնեն նաև վարչապետի Թեկնածուի անուն, դա կդառնա պաշտոնական գործընթաց։ Պան Ղազարյան, այսպիսի նաև տեսակետ կա, որ երեկ, երբ ձեզ բերման, ենթարկեցին իդեպ բռնի ուժով, այսպես ձեզ տարել են, վախեցրել են, որպիսի հետ կանգնեք ձեր մտադրություններից, ձեր անունը հանեք շրջանառվող, հա, այդ վարչապետի Թեկնածուի շրջանակներից, ինչ կասեք։ Ես կասեմ, որ ես չեմ վախեցել, իմ մտադրությունները չի փոխվել, իմ տրամադրությունը չի փոխվի, մի քիչ ձերքերս է ցավում ձեռնաշղթաների այդ հետքերից, մնացածը ամեն ինչը նույնն է, մենակ իրանք երեք իմ նկատմամբ ոչ թե ինձ ձերբակալել են, այլ ինձ առևանգել են խոշտանգման հատկանիշներով, մի խումբ հանցագործներ դիմակավորված առանց ոստիկանական տարբերանշանների, առանց անվանման, որի համար ես պատրաստ եմ առաջիկայում ներկայացնել հանցագործության մասին հաղորդում եւ այդ մեղավորներին ենթարկել պատասխանատվության։